Նորից ողջունում եմ բոլորին, մենք հենց նոր թարմ տեղեկություններ ստացանք, պաստորեն Արթուր Դանելյանին սկիչ են թողել բուժօգնություն ստանալ, մեր վերջի կապը նրա հետ, վերջի ինֆորմացիան նրանից եղել է այն, որ նա հասել է արդեն առաջի հիվանդանոց, հեսա պետք է մտնի, պաստորեն նրան առաջին հիվանդանոց մտնելուց ձերբակալել են, դրանով է պայմանավորված էր այն հանգամանքը, որ մենք ունենք տեղեկություն, որ ինքը մտել է հիվանդանոց ու նաև ներսից էին հաստատում, որ իրան ստեղ տեսել էին։ Ոստիկանությունը չի թողել Արթուր Դանելյանը ստանա առաջի բուժօգնություն, թեև նկարից առնվազն ակնհայտ է, որ նա ունի մարմնական վնասվածքներ։ Հիմա Արթուր Դանելյանը գտնվում է կենտրոնի ոստիկանությունում, որտեղ էլ մենք հիմա ուղևորվում ենք։ Խնդրում եմ հնարավորության սահմաններում զորակցել մեզ ֆիզիկապես, նաև համացանցում։ Նաև Ալեն Սիմոնյանն ինչ-որ հարցազրույցներ տվել, ըստ էության հաստատելով այն, ինչ որ մենք ենք ասում, առաջինը հարվածել է Արթուր Դանելյանին Ալեն Սիմոնյանը, դրանից հետո արդեն տեղի ա ունեցել ամենից դեպս Արթուր Դանելյանի կողմից կարելի է դա որակել եղածը ինքնապաշտպանություն, Ալեն Սիմոնյանի ասելով դա պայմանի հարվածել է, որովհետև իրան հայհոյել են, բայց մենք տեսանք, որ նույն Ալեն Սիմոնյանը մրկին չէր, երբ որ երեք իրան անբարոյականի վաստակ էին ասում, ինքը ոչ մեկի չէր հարվածում, հետո էլ բանը լայվ էր մտնում, ունենց որ Ալեն ջան, կամ նորշի, կամ դու տես տղայական ես գնում, ով խլեշից նեղվում ա, կամ գնում ես ոստիկանություն ես գնում, ու խելով քեզ այժմ խոսնակի տեղ ես անում, այս պատմությունը դու չես մարսելու, դուք չեք մարսելու, դուք այդքան չկայեք էլի, որ մարդկանց փողոցում խփեիք, բան անեիք, էլի մի բան է, գրապակից դուրս գայիք, եթե այդ ճանապարհն եք ընտրել, նայեք ձեր քայլարածներով չփոշմանեք, խփողներից տեսեք։ Կրկնում եմ, մենք հիմա իջնում ենք կենտրոնի ոստիկանություն, հասկանանք ինչ կարգավիճակում ա գտնվում Արթուր Դանելյանը, ու մեր կներեք զանգիկա, ու մեր հետագա անելիքների մասին ես տեղյակ կպայեմ լայվով։